ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Պատերազմ Արցախի մեջ Սևրի Թաշնակիրի գիրարում են խուսափելու համար։ Հարցազրույց մշակութապան Գարինե Հակոբյանի հետ։ Մագիկ նահատման առաքելությունը կպատրաստվի ժամանել լեռնային Արցախ։ Արցախի մեջ կշարունակվին վերականգնման շինաշխատանքները։ Ամերիկա Միացյալ Նահանգների 2021 թվականի ռազմական բյուջեն նախադես Աձերբայջանիցներ սահմանել Թուրքիո նկատմամբ։ Մադենաթարանի թանկարանային համալիրի հիմնական ցուցադրությունը կվերապացվի դեկտեմբերի 8-ին։ Western Armenia TV-ի հետ զրույցին Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աղաբրամյանը խոսել է Ֆրանսիայի Սենատի, այնուհետև խորհրդարանի գոմեջ ջնշող մեծամասնությամբ ընդունված Արցախին վերաբերող բանաձևի վերաբերյալ։ Արմեն Աղաբրամյանը իր գործիքը հայտնել է այս ցայներու արդյունքի վերաբերյալ։ Սենատի և խորհրդարանի մեջ տեղի ունեցած բոլոր քննարկումներուն հետևել է ետք, ինչպես նաև նախագահի և կառավարության պատասխանատուներուն հետևել է ետք։ Ես հասկացա, թե ինչպես Ֆրանսիան կարողացավ Արցախյան պատերազմի ներքո շրջանցել Սևրի պայմանագիրը, իր հարյուրամյակի օրվա վերացնել և կիրառելու հարցը։ Ցենարը լավագույնս մշակված է։ Արցախը այժմ կվճարե Թուրքիայի միջազգային պաշտպանության քինը, չնայած Ադրբեջան ու Հայաստանը վտանգի տակ դրած են իրենց պետական ինքնիշխանության մեծ մասը։ Այդ ակնհայտ է ցանկացած մասնակետի համար, որ Արցախի ճանաչումը միջազգային իրավունքի կարող է արդյունավետ լալ միայն այն բարակային, եթե Արևմտյան Հայաստանը որոշե օրինականորեն առանձնանալ։ Գգրկնեմ, որ Արցախը 1920 թվականին Հայաստանի փակացուցիչ մաս է, ուստի խորհրդային օրենսդրությունը, որը նույնիսկ ժամանակին գիրարվել էր, ի վնասիրեն այսօր այլևս չունի օրենքի ուժ։ Բացառապես օրենքով Թուրքիայի և Ադրբեջանի սահմանները կսկսի այնտեղ, որտեղ գավարտվի Արևմտյան Հայաստանի սահմանները, որտեղ Թուրքը կմնա բաց ցեղասպանության, էթնիկական զդումներու, պատերազմներու համար մինչև հայ ինքնության ամբողջական չնչում։ Ֆրանսիայի գոմե Արցախի ճանաչման այս սցենարը, որը ի վնաս է Սևրի Թաշնակիրի վավերացման և անոր հարյուրամյակին գիրարվելուն, ձրագրել և փեմատրել են նույն մարդիկ, ովքեր 1987-ին և 2001-ին իրենց հրճագեցին որպես հայկական հարցի պաշտպաններ։ Այս մասին նշված է հայկական հարցի քաղաքական լուծման մասին Եվրախորհրդարանի բանաձևի 2-րդ հոդվածին մեջ։ Հոդված 2. Ողբերգական իրադարձությունները, որտեղի ունեցան 1915-1917 թվականներուն Օսմանյան գայսրության տարածքին մեջ հայերու նկատմամբ, գահանդիսանան ցեղասպանություն համացայն Մագի գլխավոր ասամբլեայի կողմէ 1948 թվականի դեկտեմբերի 9-ին ընդունված ցեղասպանությունը գանխելու և անոր համար բաջելու մասին կոնվենցիայի։ Միաժամանակ նշված է, որ ժամանակակից Թուրքիան պատասխանատու չի կարող համարվել Օսմանյան գայսրության հայ բնակչության ողբերգության համար, և ամենայն հաստատակամությամբ կընդգծել, որ պատմական այդ իրադարձությունները ճանաչումը որպես ցեղասպանություն առիթ չի կարող հանդիսանալ քաղաքական, իրավական կամ նյութական որևէ պահանջի այսօրվա Թուրքիայի նկատմամբ։ Ամբողջական հարցազրույցը հասանելի է մեր գայքեչին։ Western Armenia TV-ի եթերով մշակութապան և հրապարակախոս Գարինե Հակոբյանը ներկայացուց ընդհանուր մշակութային քաղաքականության թերմինը և անոր դեսությունը, անդրադարձավ համաշխարհային մշակութային քաղաքականության զարգացման և Հայաստանի Հանրապետության մեջ անոր դեսլականին։ Նշեց ասկայի մշակույթի կարևորությունը և Հայաստանի Հանրապետության մեջ անոր պահպանումն ու զարգացման հերանգարները։ Արևմտյան Հայաստանի մեջ մնացած մշակութային ժառանգության և անոնց ճակատագիրի մասին թափառական ցեղերու կողմէ իրենց ներկայացնելու փորձերուն և այլն։ Մանրամասն անդրադարձավ մշակութային Արդակին քաղաքականությանը գինոքննաթատներուն, քրաքննաթատներուն և մշակութային այլ ոլորտներու աշխատանքներուն։ Մագի համալիր առաքելությունը կպատրաստվի մեկնիլ Արցախ տարածքի հումանիտար իրավիճակը քննադելու համար։ Ինչպես կհաղորդե դասը, այս մասին հայտարարել է Ռուսաստանի Տաշնության արդակին գործոս նախարարի պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Դարադաշրջանի մեջ կործե Գարմիր Խաչի միջազգային կոմիտեն միավորված ասկերու կազմակերպության կիզով համալիր քննահատման առաքելությունը կպատրաստվի մեկնելու նշեր է ան։ Զախարովայի խոսքով ռուսական գոմը սերտ կապի մեջ է հումանիտար հարցերու լուծման կիզով հայկական և ադրբեջանական համապատասխան կառույցներու հետ, ինչպես նաև Գաշխադի շահագրգիռ միջազգային կառույցներու հետ։ Մարդասիրական արձագանքման միջքերադեսչական կետրոնը կմեծացնե փախստականներուն աջակցության ակտիվությունը, որոնք կվերադառնան Արցախի նախկին բնակության վայրեր։ Նոյեմբերի 14-ին վերադարձողներու թիվը մոտավոր 30,000 է, օրական կտեղափոխվի 1,200 մարդ։ Սկսած է հումանիտար փերներու առաքման միջոցառումները ընդգծել է Ռուսաստանի Տաշնության արդակին գործոց նախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Արցախի գրեթե բոլոր բնակավայրերուն մեջ և Ստեփանագերդի մեջ կվերականգնվին պատերազմական գործողություններու հետևանքով վնասված շենք շինությունները։ Արմենպրեսի փոխանցմամբ այս մասին կդեղեկացնեն Արցախի քաղաքաշինության նախարարությունեն։ Կշարունակվին պատերազմական գործողություններու հետևանքով վնասված գրթական օբյեկտներու, բազմապնակարան բնակելի շենքերու, բնակելի դուներու և դանիկներու վերականգնման աշխատանքները։ Առաջին փուլը կիրականացվի դանիկներու, թուրերու, բադուհաններու դեղատրման աշխատանքները։ Երկրորդ փուլը կսկսի ներքին հարթարման շինաշխատանքները։
վերականգնները։ Գշարունակվի բնակիչներուն վնասված զուներու վերականգնման նպատակով շինություններու դրամատրումը։ Արցախի հանրապետության քյողական բնակավայրերուն մեջ երկար դարիներով հաստացի չի բնակեցված բնակելի դուներուն մեջ, որոնք կդրամատրեն դարեհանված ընտանիքներուն նույնիսկ կգադարվի վերանորոգման աշխատանքներ։ Ամերիկա Միացյալ Նահանգներու 2021 թվականի պաշտպանական բյուջեի նախագիծը, որուն հավանություն տված են Կոնգրեսի երկու պալատները, կնախատես է անպայման բաջամիջոցներ գիրարել Թուրքիայի նկատմամբ ռուսական զենիտահրթիռային C-400 համակարգեր քննելու պատճառով։ Այս օրենքի ուժի մեջ մտնել է 30 օր ետք Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահը պետք է 5 կամ ավելի սահմանափակում գիրարե ցանկացածի թեմ, ով ներգրավված եղել է C-400 համակարգերու ցերկբերման գործընթացներում։ Ter.am-ի փոխանցումը նշված է նախագիծին։ Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ բազմաթիվ անգամ անհանգստություն հայտնել են Թուրքիա կողմը C-400 ցերկբերելու կապակցությամբ, քանի որ գործադրեին թե Ռուսաստանը այդ համակարգերը կարող է օգտագործել 5-րդ ցերունդի F-35 ռմբագոծիչ գործանիչներու մասին տեղեկատվություն ստանալու համար։ Պաշտոնական Անկարան սակայն կբնթեր, որ C-400 համակարգերու ցերկբերումը ոչ թե քաղաքական, այլ ռազմական հարց է։ Մեսրոպ Մաշտոցի անվան հին ցերակրերու գիտահետազոտական ինստիտուտ մատենադարանի թանգարանային համալիրի հիմնական ցուցադրությունը կվերապացվի թեկտեմբերի 8-ին։ Արմեն Պրեսի հաղորդմամբ մատենադարանի Facebook-ի պաշտոնական էջին հրապարակված հաղորդակրության մեջ կսվի, որ այցելուները կարող են ցուցանմուշները դիտել 3-շաբթի օրեն մինչև շաբաթ ժամը 10:05։ Մատենադարանի ցուցադրական համալիրը նախկին 1 ցուցասրահի փոխարեն այժմ փակացած է 12 ցուցասրահ է, որոնց մեջ կներկայացվին հարյուրավոր ցուցանմուշներ նախադեսված մշտական ժամանակավոր և բացառիկ ցուցադրություններու համար։ Մատենադարանի շուրջ 20,000 ցերակրային շտեմարան են գցուցադրվին ամբողջական ցերակրեր, ցերակրերու պատարիկներ, վավերակրեր, հին քիրքեր, թանգարժեք կազմերու նմուշներ, առանցին մանրանկարներ և այլն։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք նոր ծաղիկներ, ցեզ շնորհալի։Տեսահոլովակի ամբողջական տարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչյան։ Մնացեք հաղորդությամբ։